կապրեն կտենանք, ու դու կտենաս։ Եթե այս ամենը շարունակվեց, ես ոստիկանություն եմ կանչելու։ Բա քեզ սազեց։ Հելդուս կխոսանք։ Չէ, ես քո հարցերը ուրիշ ձև եմ լուծելու։ Սատկաստեմ եմ։ Եթե դու թքած ունես բոլորիս վրա, երեխեքիդ մասին մտածի։ Իմ երեխեքին սրա հովանավորն է տարել։ Թե հասցրել է քեզ արդեն ինֆորմացնի։ Դու երեխեքի երեսը չես տենալու։ Հետ դու ես որոշում։ Դու սառայից հեռու ես մնալու։ Թե չէ քեզանից շուտ քեզ կսատկացնեմ։ Ես քո մուխտ եմ անելու։ Ու դու չես սատկելու, ապրելու ես, որ մռմռաս։ Լեռնա հերիք ա խոսաս։ Տես քերոջը սիրտը ցաված քո համար։ Բայց ես քո մուխը հանելու եմ քո հարազատի միջոցով։ Տանջվես։ Դիանա ի՞նչ ա խոսում։ Ի՞նչ ա խոսում էսի։ Կարևորություն մի տուր։ Ոնց կարևորություն չտամ, եթե խոսքը իմ հարազատի մասին ա գնում։ Ինչ գիտեք, որ չեք ասում։ Քույրիկս կարող է օգնես երիտասարդին։ Դες չի ուզում Ձեզ ով աթույլ տվել իմ թորանը կնքեք, սրան էլ քավոր կանգնացնեք։ Տիկին մեր տղան չի կարող ձեր թորը լինել։ Մենք հիմա խոսում ենք իմ թորան մասին, ու ես պահանջում եմ, որ հենց հիմա երեխուն այստեղ բերեք։ Մենք քեզ հետ ինչ էինք պայմանավորվել։ Ինչի ես վերցրել սրան բերել մեր տուն։ Չես ամաչում։ Հանգստացեք։ Նա ինքնագլուխ է երեխուն ձեզ տվել։ Չի տվել, ծախել է։ Բարի ամենաուղիղ իմաստով ծախել է։ Այնպես որ գնացեք եւ ձեր բոլոր հարցերը պարզեք ձեր քրոջ հետ։ Ինչքան եք վճարել նրան։ Ես այդ գումարը հետ կվերադարձնեմ։ Տիկին, երեխան ապրանք չի, որ ձեզ հետ տան կամ էլ ձեր գումարը վերադարձնենք։ Ինչ ես նրան վերցրել եկել ստեղ։ Խոսա, ինչ ես նրան վերցրել եկել ստեղ։ Հավատացեք, ես ձեզ պես վատ իրավիճակում եմ հայտնվել։ Քո իրավիճակը մեզ հետաքրքիր չի։ Վերցրա քրոջը դու գնաս տեղից, չես էլ ամաչում։ Ես պատրաստ եմ ձեզ կրկնակի վճարել, եռակի, քառակի, բայց ես այստեղից պիտի գնամ իմ թորան հետ։ Ոչ։ Այդ դեպքում ես ուժով կտանեմ երեխուն։ Դուք երեխուն չեք տեսնի։ Եվ կտեսնեմ, եւ կտանեմ ինձ հետ։ Ես այս վարքյանին ոստիկանություն եմ զանգում։ Զանգեք։ Նա տա պետք չի։ Ինչի՞։ Պետք է թող զանգեն։ Ես ոչ մի հանցանք չեմ գործել։ Ես եկել եմ իմ թորան հետևից։ Իսկ ոստիկանությունից դուք երեքդ պիտի վախենաք։ Հասկացանք իրար։ Ես մի ժամում կպարզեմ տեղի ունեցածը։ Հա, Նաստյան է սպանել մորը։ Ավելի շուտ չի սպանել, դժբախտ պատահար է տեղի ունեցել։ Էդ դեռ դու ես ասում։ Ես ասում եմ, դու էլ պիտի հավատաս։ Նաստյան մոր հետ վիճել է, ու վիճել է քո բեկի պատճառով։ Խիստ է սիրում աղջիկը։ Սկսել են քաշքշել մեր ու աղջիկ իրար, մերն էլ ցած է գլորվել աստիճաններից։ Ինձ այդ մանրամասնությունները քիչ է հետաքրքրում։ Ինձ համար կարևոր է, որ դուք այդ ամենը ուզում եք ջարդեք բեկի գլխին։ Ով չհամարձակվես Նաստյայի դիմաց քայլեր անել։ Մի մոռացիր, Նաստյան բեկի երեխուն է սպասում։ Դու խելոք նստի տեղը։ Թե մենք ինչ կանենք, այդ մենք գիտենք։ Սոնոգրաֆիայի գնալուց առաջ մտքովս էլ չէր կարող անցնել, որ այսքան ուրախ ետ կգամ։ Ես զույգ եմ ունենալու, զույգ։ Իրականում դա էկոյի արդյունքն է, բայց ես այն բեկին կմատուցեմ որպես գենի խնդիր, ինչպես ինքն ու Լեոնեն զույգ։ Այնպես էլ նրա զավակները զույգ կլինեն։ Այսպիսով դու իմ բռի մեջ վերջնականապես կհայտնվես բեկ։
Էդ ինչ էր հասկացներ տալի։ Էդ ինչ էր ուզում հասկացներ։ Ինչ հարազատի մասին էր խոսքը։ Էդ ինչ կա, որ ես պիտի իմանամ, բայց չեմ իմանում։ Դիանան չգիտես ինչի լռում է, այսինքն պարզ է թե ինչի է լռում։ Լեռնան բացահայտ վախացնում է։ Ոնց կխեղդեի քեզ, ոնց կմաքրեի աննս։ Սզվում եմ քեզանից։ Էսա, ջար չունես։ Ես էլ քեզնից եմ զզվում, բայց դեղամիջոց չկա, որ խմեմ ու զզվանքս անցնի։ Արդեն չափերը տանցնում ես։ Իսկ տանս մեջ նստած սիլի-բիլի եք անում։ Մի հատ էլ ես եմ չափերս անցնում։ Դու քո կյանքը խորտակեցիր։ Սառային սիրելով իրան խորտակեցիր։ Հիմա էլ իմ կյանքն ես ուզում խորտակես։ Ասեմ, որ կարիք չկա, ես արդեն խորտակված եմ։ Սառը չկա։ Իսկ եթե դու դրա ոտքը չկտրես ստեղից, ես խոստանում եմ, որ հաստատ վատ ալնելու, թե քո համար, թե իրա։ Լեռնո հերիքա, վերջ տուր։ Եթե դու քեզ շարունակեցիր սենց պահել ու ինձ սպառնալ, ես կգնամ ու բեկին կպատմեմ ամեն ինչ։ Հետո ինչ ուզում ա թող լինի։ Ամորդ, եկանք ու մոռացանք, որ պիտի գնանք։ Այո, մեր տան մթնոլորտը շատ ջերմ է, ով գալիս է մեր տուն, էլ գնալ չի ուզում, հյուրասիրվի Արամ ջան։ Այդ քեզանից է, մամ ջան, քո ջերմությունից է։ Ախոս ինձնից է։ Ուզում եմ աշխատանք գտնեմ։ Ինչի համար։ Որ երեխեքին պահեմ։ Ես քեզ կօգնեմ, բալես։ Դու ներկա պահին դրա կարիքն ունես։ Չէ, մամ, հիմա չունեմ, Բայց դժգոհ ես։ Չէ, դժգոհ չեմ, բայց երեխեքը մեծանալու են ու ծախսերը շատանալու է։ Մարդը ընդամենը ուզում է աշխատի, ինչ որ վատ բան կա դրա մեջ։ Ճիշտն ասած, մենք այսքան ժամանակ Գաբիի աշխատավարձով ենք ապրում։ Ես դրա մասին չէի մտածում, բայց հիմա արդեն ժամանակն է մտածել։ Աղջիկ ջան, միջև հիմա դու ես մեզ պահել, հիմա մենք քեզ կպահենք։ Վայ ժողովուրդ, մի քանի օրից Սառայից ծնունդն է։ Այո, մենք մերոնցով խնամիսել բոլորս միասին կնշենք։ Ծնունդդ երբ է, բալես։ 22-ին։ Մի բան ասեմ։ Լեոյի ծնունդն էլ է 22-ին։ Ինչի մենակ իմը, բաբ ջան, ամեն բեկին է։ Դու ինձ ինչով պիտի օգնես։ Ճշմարտությունը ասելով։ Ինչ ճշմարտություն։ Որ Բեկը ու Լեոն քո եղբայրներն են։ Դե բնական է, զույգ եղբայրը դա։ Դե ուրեմն բոլորով կհավաքվենք ու մի հավեսով ծնունդ կանենք, հա՞։ Ես չեմ սիրում իմ ծնունդը նշել։ Հա, բայց ես անգամ ուրիշ է, դու քո երեխեքի հետ ես, սա ծնունդ չի։ Սա ուղղակի ուրախանալու ենք։ Էլ մի հա, Սառա։ Համ էլ մենք էլ ենք ուզում ուրախանալ, հենց որ հերիքա կռաս։ Ճիշտ է, ես բեկին էլ կասեմ ու մենք միասին երեքով կնշենք։ Լավ, ոնց ասեք։ Նատա, դու պիտի ինչ-որ մի բան անես։ Դու ոնց որ լավ չես, հա։ Ես բանտում հայտնվելու ցանկություն չունեմ։ Գիտես քույրիկս, ամեն բան չես կյանքում, որ քո ուզածով պիտի լինի։ Եթե նրանք ինձ հանձնեն ոստիկանություն, ես մենակ չեմ գնա։ Մենք ձեռք-ձեռքի բռնած կգնանք։ Որովհետև իրականում դու ես վաճառել երեխուն։ Լսի տականք։ Ես երեխուն չեմ վաճառել քեզ։ Որպես հարազատ մարդ ընդունելով ես երեխուն տվել եմ քեզ։ Իսկ դու որոշ ժամանակ հետո վաճառել ես երեխուն։ Իսկ ինչպես է թորդ քեզ հասել։ Կասես։ Ոնց որ շատ ես խոսում։ Կարծում եմ ոստիկանությանը կհետաքրքրեն մանրամասները։
Լսի դու այնպես ես անում, որ ինձ համար ընդհանրապես մեկ լինես։ Ամեն վարքյանի ցույց ես դնում իրական դեմքդ։ Ես շատ հանգիստ կարող եմ վերաբերվել ամեն ինչին ու շատ հանգիստ վերաբերվել նրան, թե ոնց ես վախճանվում։ Իսկ հիմա իջար, արագ։ Գնացինք։ Փաստորեն զույգ ես ունենալու։ Լավ չի։ Ինչ իմանամ։ Բայց դու կարաս դիմանաս։ Ինչին դիմանամ։ Ծանր հղիությանը։ Որ զույգ են ունենում։ Ծանր անդանում։ Ինչքան բան գիտես հղիության մասին։ Բայց մեկը քեզ քո հղիությունը չի փրկի։ Ես փրկված պրծած եմ հոբար։ Մեկը կհայտնվի իմ ոտքերի տակ, երբ երկու երեխաները իր գրկում լինեն։ Դա նույնիսկ կփրկի քեզ պատասխանատվությունից։ Ինչ պատասխանատվությունից։ Վովը փաստացի գիտի, որ դու ես սպանել մորը։ Ու բեկին կբերի նրան, որ քեզ։ Որ քեզ շատ լուրջ հարցի առաջ կկանգնացնի։ Ում ես սպասում, վեր կաց գնացինք։ Համբերի տղա ջան։ Դու կարող ես համբերես, ես չեմ կարա։ Մանավանդ որ գիտեմ երեխուց գտնվելու վայրը։ Ու առավել եւս, երբ որ իմ երկու երեխուն տարել են ինձնից։ Դու հիմա ոգևորված ես ուղղակի։ Հեքիաթ չպատմես։ Վերջապես Աստված իմ կողմից է։ Ու ճանապարհը բացել դեպի իմ երեխեն։ Չես պատկերացնի, թե ոնց եմ ուրախանում, որ տեսնում եմ տես կյանքով լցված ես։ Վեր կացում ես սպասում։ Գնալը կգնանք։ Բայց չես հասկանում, որ նրանք մեզ երեխա չեն տա։ Բայց նրանք ով են, որ ինձ երեխա չտան։ Իմ երեխեն է, նրանք ով են, որ չտան։ Տղա ջան, ասում են, որ ոստիկանություն կդիմեն։ Կասեն, որ երեխուն վաճառել ենք։ Այդ արդեն դու ու քույրդ մտածեք։ Ես պետք է պատժեի ձեզ, թող ոստիկանները պատժեն։ Արի գնացինք։ Մի բան էլ կա, որ պիտի իմանաս։ Տեսել եմ երեխու նկարը։ Ինչ եմ անում, նկարը երբ որ գնում եմ երեխուս մոտ։ Նկարի մեջ երեխուն այդ բեկն էր գրկել։ Չգիտեմ ճակատագրի հեգնանքա թե ինչա։ Այդ բեք կոչվածը դարձել է երեխուտ կնքահայրը։ Ախպոր աղջիկ, քեզ էլ թողել միշտ դժգոհ ես, թե չի գալի, տեր չի կայնում, չի սիրում։ Ես որ սեփական աչքով չտնայի, չէի հավատա։ Գոշտեղ, տուն, սաղ թողել, վեկացել եկել է։ Կրաս սուս մնաս։ Մրմեր դու իմ բերանը փագեիր։ Չես հասկանում կատուկով կանցնեմ կեթամ, թե չծնված երեխեքիդ էլ որբ կսարքեմ։ Հոպար իմ երեխաների մասին ես խոսում։ Ու իմ երեխաների հոր հետ տենց կոպիտ մի եղիր։ Դու ինձ որ մնար, ես շուտվանից սրա հարցերը լուծած կլինեի։ Յանի ես էլ մարդ, հա։ Եթե մի հատ էլ խոսացիր։ Ինչ պետք է անես։ Կանեմ են։ Ինչ աղբորը աղջիկն է արել իր մոր հետ։ Բեք կիսատ պրատ բաներս լսել ու շտապում ես ենթադրություններ անել։ Դու սպանել ես մորդ։ Դու ես սպանել մորդ, դու բարթել եք իմ վրա։ Ես արդեն քեզ ասել եմ։ Ես քեզ ասել եմ, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Բայց դու բոլորին կհավատաս բացի ինձնից։ Հրես ով ես դու։ Ով է։ Ասեմ, երեխաներիդ մայրն է։ Ի դժբախտություն ինձ։ Խոցում ես քո խոսքերով։ Լսի, խաղեր ես խաղում։ Խաղեր ես խաղացել ու շարունակում ես խաղալ։ Բայց ասեմ իմացի, որ լավ չես խաղում ու կարող է ծափահարություններից չարժանանաս։ Անհաջող տղա դուս եկավ սա։ Լավ մնա, խաթրիդ կկպնի, կզանգես։ Դու ուշադրություն չդարձրեցիր։ Այսքան ժամանակ ասում եմ երեխեքը։
Պես չես հարցնում, ինչի երեխեքա, այլ ոչ թե երեխան։ Գնացի սոնոգրաֆիայի ու իմացա, որ զույգ ենք ունենալու։ Դու երկու երեխաների հայր ես դառնալու։ Ինչպես դու ու Լեոն զույգ։ Ձեր գենն է խոսում։ Լուր ես։ Ոչ մի ռեակցիա։ Ոչ մի արձագանք չունես։ Նենց կուզեի հիմա անձրև գար։ Չես վախենում թրջվելուց։ Չէ։ Ես շատ եմ սիրում անձրևի տակ քայլել։ Իրոք։ Ու մի զարմացի։ Իրականում ես տենց գժոտ հոբիներ շատ ունեմ։ Չեմ զարմանում, ու ասեմ ավելին։ Ինձ քո մեջ չենց դա դուր գալիս։ Լեո, այսօր մի տեսակ ես։ Չէ։ Ոնց որ անդրամադիր ես։ Նորմալ է ամեն ինչ։ Ճիշտ չես ասում։ Մեկ-մեկ պետքա տարբեր լինես։ Ամեն շուտ չես օգնի ինձանից։ Դե հիմա ճիշտն ասա։ Քո տրամադրության փոփոխությունը ինձ հետ է կապված։ Գիտես մտքովս ինչ անցավ։ Այսինքն ոչ թե ինչ անցավ, այլ ինչ հասկացա։ Ինչ։ Որ ես էլ կուզեի անձրևի տակ քայլեի ու թրջվեի։ Իրականում անձրևը շատ լավ բան է։ Մաքրում է ամեն վատ բան։ Նույնիսկ մարդկանց հոգին է մաքրում։ Մի տեսակ անհանգստություն ունեմ։ Չգիտեմ ինչպես շփվեմ քո հետ, որ հետո ամոթով չմնամ ոչ Պոնչի, ոչ էլ Բեկի մոտ, ու առավել ևս ոչ էլ իմ խղճի առաջ։ Արի։ Ինչ թեթև ու հանգիստ ես։ Ուզում եմ, որ դու էլ կարողանաս թեթև լինել։ Ուղղակի մի պահ կտրվի աշխարհից։ Մի պահ մոռացի ամեն ինչի մասին ու վայելի։ Կտեսնես, որ կստացվի։ Արի։ Սարա, բայց ամեն անգամ քերուդ հետ շփվելուց մեծ հաճույք եմ ստանում, իսկապես շատ հաճելի մարդ է, լուրջ եմ ասում։ Մամա, մի րոպե, ստոպ դուր, հա, այդ հաճույք զգալդ։ Մոռացար այդ մարդը քեզ ինչ ասեց։ Ինքը իր կնոջը չի դավաճանում, անգամ մահվանից հետո։ Պարտադիր չէր հիշեցնել, գիտես, ես էկլեր ասում եմ էկլեր, սկլերոզ չունեմ, աղջի ոյ։ Ասեցի էկլեր, սիրտս վեց էկլեր ուզեց։ Ոյ, հա, համել, երբեք մի ասա երբեք։ Սարան հիշում ես, ոնց էր թևաթափ եղել։ Էլ չէր հավատում, որ երեխեքին կտեսնի, որ երեխեքին կգրկի, կսիրի, բայց տեսար ինչ անսպասել երեխեքին վերադարձրեցին, հիմա ինչ իմանաս, ես ուրախ կին եմ, կարող է արամն էլ մտափոխվի։ Չես դադարում էլի պայքարել։ Ու ճիշտ է անում։ Սարաս ինձ ուզում է տեսնել քեռակնոջ դերում, չէ Սարա ջան։ Հա, լսեք մի բան եմ ասելուց ես։ Դուք տարօրինակ չեք գտնում, որ Բեկն ու Լեոն նույն օրն են ծնվել Սարայի հետ։ Բայց ինչ կա տարօրինակ, մամա։ Այդ օրը մենակ ես չեմ ծնվել։ Ահա, բայց մի մոռացեք, որ նրանք զույգ են։ Զույգ են, եռյակ չեն։ Թե չէ ես էլ մտածեցի, կարող է քո աղբերներն են։ Իրանք քույր չեն ունեցել։ Ափսոս։ Մի քանի երնեք մի տեղ չի լինում, ցավոք։ Ես էլ շատ կուզեի, որ իրանք իմ աղբերները լինեին։ Հա դե լավ աղբերները տնելի։ Լավ, ով համբերի։ Բեք այլևս համբերել չկա, դու պետքա շատ արագ բաժանվես դրանից։ Դե հաշվի բաժանվածի հաշիվ եմ էլի։ Չէ կոնկրետ բաժանվի ու բեր թուղթը ցույց տուր։ Ով ես երեխեքի մասին եմ մտածում, բաներ կա, որ հələ պետք է պարզեմ։
Երեխեքը քեզ կմնան։ Էդ ոնց։ Երեխեքին կունենա կվերցնենք, ինքն է թող ռադլնի։ Ես չեմ կարող տենց։ Բեկ, ինքը այն մարդը չի, ում դու պետք է խղճաս։ Ինքը քո կյանքի հաշվին իր կյանքը կդասավորի։ Իսկ ես դա չեմ ուզում։ Ինչա վախենում ես։ Ինչից վախենամ ով։ Իրավ լինելուց։ Ես չեմ ուզում։ Չեմ ուզում երեխեքին կտրեմ իր մորից։ Բացի այդ սրիկան չի թողի տենց հեշտ ու հանգիստ։ Երեխեքին վեկալենք ու դրան էլ ռադանենք։ Դե գնա հիվանդանոցից տուն բեր, հետը հաշտ ու խաղաղ ապրիր։ Կարող ես մի անգամ էլ ասես սիրում եմ։ Ով էլ ես պետքա պարզեմ, այդ երեխեքը իմն են թե չէ։ Ու եթե դաժե իմն են, ես չեմ ուզենա առանց մեր մեծանան։ Հասկացի, ես գիտեմ այդ ինչա։ Ինչա երեխեքին բաժանել մորից։ Բայց չես էլ ուզում երեխեքիցդ կտրվես։ Հա, կա տենց բան։ Բեք ուրեմն քո տարբերակ առաջարկի։ Ցավն է նա, որ ես չգիտեմ ինչ անեմ, բայց երկու տարբերակ ունեմ։ Նաստյայի հետ չեմ ապրելու ու երեխեքին էլ չեմ պատրաստվում թողամ։ Երկուսն էլ լավ տարբերակ են։ Մնում է երրորդ երանելի տարբերակը գտնես։ Որ երկու ցանկությունդ մեկտեղվի։ Ով։ Ես քեզնից իրոք շնորհակալ եմ սրտացավ վերաբերմունքի համար։ Բայց պահեր կան։ Մեզ ժամանակ է պետք։ Ժամանակն է, որ ես էլ լուրջ լուծում տամ մեհեր խնդրին, որովհետև եթե ուշացնեմ, ինքը իմ լուծումը կտա ու կգնա։ Կանայք միշտ հաղթում են, որովհետև երեխաներն են նրանց օգնում հասնել երանելի հաղթանակին։ Երբ ես Բեկի համար միանգամից 2 երեխա ունենամ, նա աշխարհում կմոռանա բոլորին։ Ինչ ձյանը։ Անկամ անունը չի հիշի, բայց ես ինձ ավելի ապահով կզգամ, եթե նրան ճանապարհիցս հեռացնեմ մեկ ընդմիշտ։ Ալո։ Ողջույն Ձյաննա։ Ողջույն ով է։ Նաստյանա։ Ինձ թվում է մենք ոչինչ չունենք իրար հետ խոսելու։ Իրականում ես շատ վատ եմ ուզում եմ քեզ տեսնել։ Կարևոր խոսալու բան ունեմ քեզ հետ։ Երեխեն անհանգիստատան է մաքուր օդի։ Ոչ մի տեղ էլ մի տար։ Այ հենց սրա համար էի ասում, որ պետք չէր այդ աղջկան մեր տվյալները տալ։ Ամենաառաջի օրվանից էլ ես դրան չէի վստահում։ Կարող է գնանք Հայաստանից։ Ամենաճիշտ որոշումը կլիներ, բայց հիմա չենք կարող։ Երեխան բուժման փուլում է։ Մեկ էլ տեսար Բեկը մեզ օգնի։ Հեսա թող գա ամեն ինչ կպատմենք, ճշմարտությունը կասենք, մեր շրջապատի տեղ տղա կարող է մի բանով օգտակար լինի։ Ես կբացեմ։ Ուր է երեխես։ Միայն թե շուտ ասա, ինչի համար ես ինձ կանչել էստեղ։ Զույգ եմ ունենալու։ Շնորհավորում եմ։ Ես երջանիկ եմ, բայց երջանկությունս անավարտ է ու աղավաղված, որովհետև Բեկի աչքերի մեջ չեմ տեսնում լիարժեք երջանկություն։ Եթե ինձ կանչել ես ասելու, որ Բեկից հեռու մնամ, Գիտեմ, որ հեռու ես մնում, տանջվելով նույնիսկ, բայց փորձում ես անել այն, ինչի ես եմ քեզ ասել, որովհետև շատ լավ գիտես, թե ընտանիքը ինչ գին ունի։ Ես չպետք է գայի։ Գիտես ինչ է նշանակում սիրել մեկին, ով քո ծնողին է սպանել։ Դու պատկերացնում ես, ես ինչ խաչ եմ կրում։ Սիրել մեկին, ով սպանել է քո ծնողներին, ու այդ սերը ամեն ինչ հաղթում է։
Նույնիսկ ամեն ինչ ներում է։ Անկամ նրանից երեխաներ եմ պատրաստում ունենալ։ Պատկերացնում ես, ես ինչ խաչ եմ կրում։ Ինչ անեմ, արդեն զղջում եմ, որ կանգ առա, որ չգնացի Լեռնայի հետ։ Աստված իմ արյուն չթափի, միայն դրանից եմ սարսափում։ Ինքն էլ այն վիճակում էր, որ ամեն քայլի կգնար միայն թե երեխու հետ վերադառնար տուն։ Աստված իմ ահագին ժամանակը անցել ոչ եկելա, ոչ էլ նորություն կա իրանից։ Ինչ անեմ, հա։ Ես գիտեմ դա ինչ է։ Գիտեմ ինչ է, որ պարտվում ես սիրո առաջ ու դավաճան ես դառնում հարազատ ընտանիքի։ Ուրեմն պիտի ինձ հասկանաս։ Պիտի հասկանաս ու օգնես։ Ես չեմ պատկերացնում, թե ինչպես կարող եմ քեզ օգնել։ Օգնության ուղին մեկն է։ Համոզես Բեկին, որ իր երեխաներից կարևոր ոչինչ չկա այս աշխարհում։ Ինձ թվում է կարիք չկա Բեկին զգուշացնելու, ինքը առանց դրա էլ կհասկանա։ Եթե ես նման զոհաբերությունների եմ գնում, եթե ես պատրաստ եմ հանուն իմ ընտանիքի ամեն ինչ ներել ու անցնել առաջ, ուրեմն անարդար կլինի, եթե Բեկը նույնպես չպայքարի իր ընտանիքի համար, որպեսզի իր երեխաները ունենան լավ ընտանիք։ Եթե մեր սերը ծնողի մահը հաղթել, ուրեմն ամեն ինչ կհաղթի այս կյանքում։ Լավ ստացվեց, իսկ ես մտածում էի նրանց սպանելու մասին։ Բայց դա ամեն հարց չի, որ պիտի սպանելով լուծես։ Ապեր։ Խոսա։ Ջղայնացած ես։ Սխալ բան եմ արել։ Չէ։ Բա ինչի՞ չես խոսում հետս։ Հեչ դեմքից չես նայում։ Լենկա։ Քանիկարը Բեկի համար չէ ուշ կտեթում։ Հա, ես Բեկին հավանում էի։ Հա, ու շատ երկար ժամանակ գնաց մինչև հասկացրեցի քեզ, որ Բեկը քո համար չի սիրած աղջիկ ունի։ Բայց իր սիրած աղջիկը հետ էլ չեղավ, չէ՞։ Այդ մեր գործը չի ու մեր քննարկելու բանը չի, Լենկա։ Ուզում եմ ասել։ Կլինի բան չասես։ Ես այդ ձեր պատմությանը մի կերպ դիմացած զեն չանի, ինձ ուտում էի։ Շատ մի ձգձգի։ Մի անգամից ասա, որ քո սրտով չի, որ ես ու Լեոն հանդիպում ենք։ Ճիշտ էլ ջոգել ես, իմ սրտով չի, հեչ իմ սրտով չի։ Բայց ինչի։ Լեոն շատ լավն է։ Ես է գիտեմ, որ Լեոն լավն է, բայց խոսքը դրա մասին չի։ Ուղղակի որ Միշելի հետ էր հանդիպում, դրա համար ես չէ հիմա սենց ասում։ Ոչ թե մենակ հանդիպում էին։ Լեոն կոնկրետ սիրում էր Միշելին։ Եթե իրենք իրար սիրեին, չէին բաժանվի։ Դու ես որոշում, հա, ինչքան էին սիրում, երբ պետք է բաժանվեին, հա, Լենկա։ Արի պայմանավորվենք սենց։ Եթե ես ու Լեոն հասկանանք, որ իրար համար չենք, կբաժանվենք ու ուղղակի լավ ընկերներ կմնանք։ Լսի այդ ձեր քաղաքակիրթ պանյատները իմ խելքի համար չեն։ Կմնանք ընկերներ, չենք մնա։ Ես ուղղակի ուզում եմ, որ չափները չանցնեք։ Մենք երկուսս էլ հասուն մարդիկ ենք ու… Մի խոսքով, ձեր հարաբերությունները իմ սրտով չի, ու ես ինչ մտածում եմ ասելու եմ։ Դու հանգիստ եղի ապեր ջան։ Ես քեզ ամոթով չեմ թողնի ու չեմ հիասթափեցնի քեզ։ Ապրես, շատ ապրես, թե չէ որ ջղայնացա Լենկա։ Ես ինչ ես ուտում։ Այս իմ շորի վրի արջուկից չի։ Դրիդեի պանդանա։
Լավ էլ համով պանդա է։ Սրանից էլի կառնես։ Շատ համով է։ Չենք մոռանում ինչ խոսեց։ Իսկ ես թույլ են տալի դուրս գալ հիվանդանոցից։ Վայ, ես տեղ դեպրեսիայի մեջ եմ արդեն ընկնում։ Քո սիրած ամուսնյակն էլ չեկավ։ Որ հիշեր կին ունի, կգար։ Կտեսներ սաղ եմ, թե մեռած։ Լավ, ուր են գնալու։ Քո տուն, կգնանք քո մոտ։ Քո զույգ երեխաներն էլ քեզ չօգնեցին։ Իսկ ես մտածում էի, որ երեխաները կկանգնեցնեն Բեկին։ Կկանգնեցնեն, եթե հետևից չվազես, երեխաներից իրան զրկես ու տաս իրան սպասված, երազած ապահարզանը։ Կարծում ես կօգնի։ Պիտի որ։ Լավ։ Այս դուր է գալիս, փորձենք։ Այսօր ես գնում։ Ծրները ցելը։ Դու ով ես որ ծխանում ես։ Իմ երեխին է։ Ինքասեն իմ երեխին է։ Լսի, ես չգիտեմ դու ում հետ ինչ պայմանավորվածություն ունես, որ իմ երեխուն քեզնով ես արել, բայց ես քեզ անձամբ երեխա չեմ տվել, ու ես իրան պիտի տանեմ։ Դու ոնց որ լավ չես հասկանում, այս քեզ ասում եմ ինքը արդեն իմ երեխեն է։ Լսի, շնորհակալ եմ երեխուս մասին հոգ տանելու համար։ Շնորհակալ եմ խնամքի համար, բայց ես իրան պիտի տանեմ։ Դու ոչ մի տեղը չես տանելու, ասեցի քեզ։ Ախի։ Դու երեխու։ Թողեք իմ երեխուն։ Մի արեք։ Մի տարեք։ Ինչ է։ Էլի դու արա։ Իմ երեխու կենսաբանական հերն է։